Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում պրեմիերա է 90-րդ հոբելյանական թատերաշրջանը մեկնարկում է Դերենիկ Դեմրճյանի «Երկիր հայրենի» ներկայացմամբ, ռեժիսորը Վահե Շավերդյանն է։ Պետք է համախմբվել, մոռանալ ամեն դժտություն, քաջալել խոսքեր ասել իրար, միաբանվել, պետք է համախմբվել, մոռանալ ամեն դժտություն, քաջալել խոսքեր ասել իրար, միաբանվել, զորտուրից պարապետ, զորտուր։ Զարմանալիորեն այսօրվա մասին է ներկայացումը։ Կարծես հայազգը ֆենոմենալ երևույթ է, խելահեղ մի շրջապտույտի մեջ է մտել, որ ձել չկա, ամեն անգամ նրա ճակատագիրը կրկնվում է, ամեն անգամ նույն բանը։ Ներկայացման դերակատարները հիմնականում աբելյանցիներ են։ Գագիկ Թագավորին մարմնավորելու համար Երևանի Հակոբ Պարոնյանի անվան թատրոնից հրավիրվել է դերասան Վարդան Գևորքյանը։ Նա խոստովանում է վանաձորցի հանդիսատեսի ծափերին արժանանալու համար շատ ջանք է պահանջվում։ Հատկապես վանաձորի հանդիսատեսը չափազանց շռայլ է և չափազանց նրբանկատ ու չափազանց խիստ։ Լուրու Մարսպետը կարծում է, որ ներկայացումը մեծ ասելիք ունի, միասնականության և համախմբման կոչ է։ Իսկապես շատ մեծ տպավորություն ստացա այսօրվա ներկայացումից, շատ պրոֆեսիոնալ ձևով էին խաղում մեր դերասանները, նաև սա ուսուցողական էր, մենք պետք է միասնական լինենք և դասեր խաղենք անցյալից։ Թատրոնի անձնակազմը խոստանում է, հոբելյանական թատերաշրջանը լինելու է գերհագեցած և անակնկալներով լի, եւս մեկ ուրախալի լուր։ Օրեր առաջ աբելյանցի Արամ Մխիթարյանին շնորհվել է վաստակավոր արտիստի պատվավոր կոչում։ Ես շնորհակալություն եմ հայտնում գնահատանքի համար, իմ երկար տարիների աշխատանքի, իմ ձեռքբերումների համար։ Սպասում եմ ժողովրդականին։ Թատերական լոռի փառատոնն այս տարի նվիրված է լինելու թատրոնի 90-ամյա հոբելյանին։ Շատ հաճելի է, շատ ուրախ ենք, որ կարողանալու ենք նաև լոռեցի, ոչ վանաձորցի, բայց լոռեցի մեր հանդիսատեսին նույնպես ներկայացնել Անուշը։ 90-ամյա հոբելյանը նշանավորվում է նաև արծաթե հուշամեդալի թողարկմամբ, առաջին անգամ թատրոնի պատմության մեջ։ Վանաձորի թատրոնն առաջիկայում 3 պրեմիերայով հանդես կգա նաև Երևանում։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բարսեղյան, լուրերի համար։